Իտալիայում եք սովորել, լավ ծանոթեք իտալական մշակույթին։ Հետաքրքիր է, Իտալիայում ինչ եք սիրում, ձեր ծննդավայր Հայաստանում ինչ եք սիրում, եթե զուգահեռներ տանեք։ Շատ հետաքրքիր հարց եք տալիս, իսկապես շատ հետաքրքիր, որովհետև երբ ես տարիներ առաջ գնացի Իտալիա, բնականաբար Հայաստանը լրիվ այլ վիճակում էր գտնվում, և ես միշտ նաև իմ գործընկերներին եմ ասում, ովքեր որ Իտալիան արդեն ջերի ճամփա են դարձրել, ասում եմ երեխեք, երբ որ ես եմ գնացել, իմ համար իմ աչքին Իտալիան լրիվ ուրիշ է, որովհետև դուք արդեն ամեն ինչի սովոր եք, ձեզ ոչ մի բանը հնարավոր չի զարմացնել, ոչ լավ մարզադահլիճներով, ոչ լավ սուպերմարկետներով, ոչ մոլերով, որովհետև դուք լրիվ այլ, ոչ էլ ռեստորաններով և բարերով, լրիվ այլ սերունդ ունեք։ Մենք ճիշտ ասած չենք ունեցել, նաև ուսանողական տարիներին չենք ունեցել այդ հնարավորությունները, ծննդյան տարեդարձերը բարերում, ռեստորաններում անելու կամ առիթները նմանատիպ վայրեր նշելու, և առաջին անգամ բնականաբար Իտալիան իմ աչքին դրիվ այլ գույներով էր երևում, նաև տարիքս որովհետև շատ երիտասարդ է, երբ առաջին անգամ հետ վերադարձա, ճիշտ ասած ապրում էի Իտալիայով, և գեր նպատակս Իտալիա վերադառնալն էր, և անընդհատ այդ մտքերով էի ապրում, որ պետք է անպայման վերադառնամ Իտալիա։ Այդ ընթացքում հասցրի մոտ 2 տարի աշխատել Հայաստանում, և երբ երկրորդ անգամ գնացի արդեն, Իտալիան իմ աչքերին լրիվ այլ գույներով էր երևում, որտեղ Հայաստանը ևս բնականաբար բարելավել էր, շատ բարեփոխվել էր, և Իտալիան շատ սիրում եմ որպես երկիր, որովհետև լի է ամշակույթով, և ամենակարևորը դե իմ մասնագիտության առումով աշխարհի լավագույն երկրներից մեկն է, եթե չասեմ լավագույնը, որտեղ դու այդ ամեն ինչը ռեալ ես տեսնում, այսինքն դեռ թեորիա չի, և լավագույն գինիները, և լավագույն բանիները, և լավագույն երշիկային արտադրանքը, և ամենակարևոր բանը, որը որ կար ինձ համար կոնկրետ Իտալիայում, որ իտալացիները որքան հպարտ են իրենց պատմամշակութային ժառանգությունով, մասնավորապես հենց սննդի մշակույթով։ Մեզ մոտ զգացի, որ կա մի կարևոր խնդիր, մենք կարծես մերը թողած միշտ ընկնում ենք ուրիշների մթերքները հայաֆիկացնելը, այն դեպքում, երբ որ մենք դրա տարիքը չունենք, այսինքն մենք ունենք շատ լավ հայկական աղցաններ, որով ի դեպ նաև հենց մի քանի օր առաջ են Իտալիայից հյուրերս գնացել, նույն մեր ավելուկով, նռով, ընկույզով աղցանը, բայց ասենք հյուրերին տալիս ենք մայրաքաղաքային, որը մերը չի, այդ դա ինձ շատ է խանգարում, և առանձնատ մտածում եմ, որ ինչու եթե մենք ունենք մերը, մենք ընկացենք ինչ-որ սրան նրա ապրանքը հայաֆիկացնելով, որը որ նաև գիտեք, դրսի մարդկանց արդեն շատ տգեղա երևում, երբ որ դու մարդին ասում ես արիք ես հայկական պիցական, որը իտալականից համբոխ է, դա բերքան գեղեցիկ չի ընբռնվում, և ամենակարևոր խնդիրը, որը որ կար, որ իտալացիները իսկապես կարողացել են պահել և պահպանել։ Իմ համար կոնկրետ աշխատանքային նաև գործունեության առումով 2015 թվականներ, երբ որպես փորձագետ Հայաստան վերադառնալու առաջարկ ստացա, զանգեցին, երբ որ ցանկություն էին հայտնել հացը հարստացնել ֆոլաթթվով և երկաթով, հենց այդ ժամանակ Հռոմի առողջապահության ազգային ինստիտուտում է, հենց այդ նույն օրը, և շատ լավ պրոֆեսորներից մեկի մոտ էի, Ալբերտո Մանտովանի, այսինքն դուրը ծեցեցի, ասի սենց, ասես խայտառակ որոշումը, ոնց գիտես մենք Իտալիայում ինչքան ենք պայքարել դրա դեմ, և ասեցի պրոֆեսոր, որ խնդրեմ կտաք ձեր թղթերը, որովհետև տոմս չկար արդեն, նոր տարվա այն վերջի օրերն էր, տոմսերը շատ թանկ, թռել եմ Ստամբուլ, Ստամբուլից Թբիլիսի, Թբիլիսից տաքսիով եկա, և բնականաբար ինձ համար շատ կարևոր էր ունենալ մաս քո երկրում, ի վերջո լավ գնացել ես, որտեղ պետք է կիրառես այդ ամեն ինչը, և այդ ընթացքում իհարկե դեռ չէի ավարտել դոկտորատուրան, բայց արդեն հայկական այդ կյանքը, որ գիտելիքդ կարող ես ծառայեցնել, և այլ և այլ, ճիշտ ասած շատ ոգևորիչ է ինձ համար, և դոկտորատուրան, քան որ վերջին տարին կարող ես արդեն նաև քո երկրից անել, սկսեցի շատ ավելի հաճախակի գնալ և գալ, և ժամկետից 6 ամիս առաջ, երբ որ դեռ չէր էլ ավարտվել ժամկետը, հետ վերադարձա Հայաստան, ճիշտ ասած նաև քանի որ առիթը այնպես էր ստացվել, որ երկու առաջարկներին էլ եղել էին բազմաթիվ լրագրողներ, իսկ դուք գիտեք լրագրողների ձեռքից հեշտ չես ստացվում, լրագրողները կամ սիրում են կամ չեն սիրում, երկու դեպքում էլ դու պրծում չունես լրագրողից առաջի և երկրորդ, հետո ստացվեց, որ հիմա օրինակ եթե ինձ նայում եմ 2017-2018 թվականի ակտիվությունը շաբաթական, այնքան նկարահանումներ, այնքան ինտերվյուներ, այնքան տարբեր հաղորդումներ ես Բավելոնից,
pavilion bazel, որ արդեն տեսակցիկը չի կաշկանդում, բացարձակապես նկարահանումը շատ սովորական խնդիր է դարձել, դե սկզբում ուրիշ է, հետո սկզբում դու սպասում ես, «Վայ, երբ համտնելու է ֆիլմ, մի հատ նայեմ», հետո բնականաբար այդքանը չես էլ հասցնում հետևել, երբ որ ասում են, «Ես հաղորդում տես», ասում ես, «Որը, որը դու գիտես, որ դու քանի ինտերվյու այդ շաբաթվա մեջ հասցրել ես», և դա բնականաբար շատ կարևոր է։ Այսօր, եթե ես նստում եմ և թերթում եմ այն բոլոր փոփոխությունները, որը որ արվել է մեր երկրում, և նայում ենք այն ամեն ինչ, ինչի մեջով մենք անցել ենք, որտեղ շատ դժվար է եղել այն ճանապարհը, որի մեջով մենք անցանք, և նաև տարբեր կառավարությունների հանդիպեցինք այս ընթացքում, բազմաթիվ վարչապետեր հասցրեցին փոխվել, Հովիկ Աբրամյանը փոխվեց, հետո Կարեն Կարապետյանը, հետո Թավշյա հեղափոխությունը, և շատ կարևոր է, երբ որ այդ ամբողջ ընթացքում դու պահպանում ես քո փիլիսոփայությունը։ Մեր երկրի պրոբլեմը նա է, որ մարդիկ աշխատում են ոչ թե հանուն գաղափարի, այլ հանուն անձերի։ Եվ դա հենց բերում է բազմաթիվ պրոբլեմներ, ասենք այսօր անձկա դու այլ տեսակ ես ունես, կամ վաղը դու դառնում ես ընդդիմությունից պաշտոնյա, մեկ էլ հոպ հարություն աստիճանով դու շուտ ես գալիս։ Մեզ մոտ այդպես չի, գիտնական միշտ իր կարծիքին է, որտեղ իր կարծիքը գիտական հետազոտությունների վրա է հիմնվում, և հենց այսօր դա է պատմում, երբ որ հետ վերադառնալուց, դե գիտեք, երբ որ նոր ես վերա դառնում, բոլորին թվում է հալա մի քիչ աշխատիկը փախնի կգնա, առաջի տարին բոլոր արդեն բայ երբ ես գնում։ Իսկ հիմա տեսեք նաև ամենակարևոր խնդիրը, երբ որ ասում են, բոլորին թվում է, որ եթե դու ինչ-որ բան լավ ես անում, պետք է դառնաս չինովնիկ կամ պետք է դառնաս պաշտոնյա, ես դա չէի կարողանում հասկանալ, և հենց այս մեր կողքի սենյակում դա ինքս ասում, եթե ինձ ստացվում է այս գործը լավ անել, եթե ես որպես հետազոտող, որպես նաև դրամաշնորհային ծրագրերի իրականացման առումով լավ աշխատանք եմ կարողանում կատարել, հա, որից օգտվում են մեր կենտրոնի աշխատակիցները, ասպիրանտները, մագիստրոսները, գնում ենք աշխարհի տարբեր երկրներում հետազոտություններ, համատեղ հրապարակումներ, լավագույն կոնգրեսի մասնակցություն, իսկ ինչի՞ դու քո գործը լավ ես անում, պետք է գործը փոխես։ Այն մեր երկրում այդ խնդիրը կա, որ բոլորին թվում է, թե այլ աշխատանք ավելի լավն է, կամ դու ավելի շատ հնարավորություններ ունես, իրականում այդպես չէ։ Եթե դու ուզում ես, որ քո հաջողությունը նաև լինի վարակիչ, դու չպետք է կրվի նման, այստեղից այնտեղ տեղափոխվես, այնտեղ դու պետք է տեղավորվես, դու պետք է ամրանաս, և ամենակարևորը, որը մենք Հայաստանում չենք սիրում, դա շատ վատ է, և ես միշտ այդ օրինակն եմ բերում, հա, մենք կոնֆլիկտների հաղթահարում չենք կարողանում անել, և բոլոր մակարդակներով, հա, մեզ մոտ ոնց է, թե երբ որ երկու ընկեր կռվում են կամ բարեկամները, դա հասնում է մինչև, չգիտեմ, ոչ միայն, հա, երբեմն դմբզակրիվ ժողովրդական լեզով, այլ հետագայում նաև խռով մնալ, հա, չխոսել երկար ժամանակ, այսինքն դա կոնֆլիկտի լուծման առումով դա լուրջ խնդիր է, մենք երբ որ կարապետությունների, հա, դա չունենք, դա շատ վատ է, որովհետև Իտալիայում այդպես չի, Իտալիայում կարող են իրար ծեծեն, իրար կարող 7 հարկանի քվուրներ տան, իմիջիայլոցացնել, որ շատ աշխատի ամենահայեղ ազգերից մեկն է, բայց հետո երեկոյան նստեն, պարզաբանեն, հասկանան, հետո նստեն թիմային աշխատանք։ Հայաստանում չկա և ընդունվաշի թիմային աշխատանք, Հայաստանում շատ ամեն ինչ անհատական է, մեր ժողովրդական խոսքը, որ ասում 5-2-6-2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 -
կիսվել, փորձով կիսվել, այդ տեսեք հիմա բազմաթիվ ոլորտներ կան, որ մենք լավագույն մասնագետներ ենք ունեցել աշխարհի մակարդակով, իրենք իրենց հետևից մարդիկ չեն պատրաստել։ Դա ինչքան վատ է, նաև որ դու քեզնից հետո եթե թողում ես շարունակություն, մնում ա քո անունը, եթե դու չես թողում շարունակություն, մի որոշ ժամանակ քեզ կհիշեն, բնականաբար կմոռացնեն, բայց մենք շատ ինդիվիդուալիստ ազգ ենք, և պետք է այդ կարծատիպերից ևս մենք կտրվենք, դաշնակցենք, և այդ առումով գիտեք շատ կարևոր է, որ դու ունենաս այնպիսի անկյուն, որտեղ դու քո գաղափարը կկարողանաս բառից բունի իմաստով կիրառել և դրսևորվել։ Ես ժամանակային առումով բավականին երկար եմ աշխատում, ինձ երբ որ հարցում ի՞նչ է սկսում, ասում եմ, բայց ես աշխատանքի չեմ գնում։ Եթե տեսնում եք, մենք այնպես ենք կահավորել, դասավորվել, որ աշխատավայր չի հիշացնում, այսինքն օրինակ նույն այս սենյակը կամ մնացած սենյակները, թե համակարգիչները փակված լինեն, որովե մեկը գլխի չի ընկնի, մենք տան անկյունում ենք, հյուրասրահում ենք, թե կահավարում ենք, և դա շատ կարևոր է, որ այն միջավայրը, որտեղ դու աշխատում ես, լինի գունավոր, լինի տրամադրող, միշտ լինի ծիծաղ, բարձր տրամադրություն, դրանից աշխատանքի արդյունավետությունը միանշանակ բարձրանում է։